Բարի ողջույն, սիրելիներ։ Այսօր ընթերցում ենք Ղուկասի ավետարանից Տեր Իսուս Քրիստոսի հետևյալ խոսքերը. Երուսաղեմ, Երուսաղեմ, որ կոտորում էիր մարգարեներին և քարկոծում էիր քեզ մոտ ուղարկվածներին, քանի անգամ կամեցա հավաքել քո որդիներին, ինչպես հավը իր ծակերին թևերի տակ, բայց դու չկամեցար։ Սիրելիներ, Տեր Իսուս Քրիստոսի այս հատվածը խոսքերի կոչում է ողբ Երուսաղեմի վրա։ Տերը ողբում է, որովհետև Տերը փորձել է հավաքել Երուսաղեմը, բայց Երուսաղեմը չի ուզել։ Այսօր էլ Տերը շարունակ փորձում է յուրաքանչյուր ազգի, քրիստոնյա ազգի հավաքել իր թևերի տակ։ Անընդհատ կանչում է Տեր Իսուս Քրիստոս, այսօր նաև մեզ հայերիս, կանչում է Տերը հավաքելու իր թևերի տակ, ինչպես հավը իր ծակերին, որպեսզի տակացնի և պաշտպան լինի։ Բայց մենք ենք, որ փախնում ենք տիրոջ թևերի տակից, ցանկանում ենք, այսպես ասած, ազատ լինել, առանց հասկանալու, որ առանց տիրոջ այդ ազատությունը ոչինչ է։ Հետևաբար, սիրելիներ, եկեք աղոթքով և միասնականությամբ, այնպես անենք, որ Տերը իր ողբը մեզ չուղի հանգարց, և կարողանանք հավաքված տիրոջ թևերի տակ ամուր, կուռ հասարակություն, որպես քրիստոնյաներ, հայ եկեղեցվոս ավագներ, շարունակ մնանք, ապրենք, զարգանանք և պայծառանանք տիրոջ խնամքով և հոգածությամբ։ Աստված օրհնի ամենքիս։